Տեսեք, ընդհանուր քաղաքականությունը չի փոխիր, սակայն կա ոճի փոփոխություն, կա Թրամփի կողմէ սև ու սպիտակ տեսնելու խնդիր ամեն ինչը։ Բայդենենք չմոռնանք, որ մինչև հոկտեմբեր 7-ը, այսինքն Համասի այդ հայտնի հարձակումը Իսրայելի վրա, արդեն խոսակցության մեջ էր, չէ, Իրանի հետ, ինչ-որ ձևերով հարցը կարգավորելու, Իրանի հետ հարաբերությունները կարգավորելու եւ Իրանը այսպես բանակցության դաշտ բերելու։ Ադիգա կանգ առավ Համասի հայտնի հարձակման որպես հետևանք, բայց Թրամփի պարագային այդ ամեն ինչը շատ ավելի կտրուկ է, իր ոճը այդպես է։ Հիմա ադիգա չի նշանակեր, որ միշտ ալ հաջող է այդ կտրուկ ոճը, միշտ հետևանքներու կը հասցնէ, որ մէ ինքը կը պարտադրուի նահանջել։ Ասիկա տեսանք մի քանի ուղղություններով, նոյն թարիֆներու ուղղությամբ, այլ ուղղություններով, նոյն Ռուսաստան-Ուկրաինա պատերազմի խնդրով իր կեցվածքներէն եւ այլն, կը տեսնենք, որ ինքը շատ ասպես յախուռն եւ մինչեւ իսկ կտրուկ հայտարարություններ կ'ընէ, հետո կը մեղմացնէ կամ նոյնիսկ կը նահանջէ։ Տեսանք ասիկա մի քանի առումներով։